պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, շատ, չափից շատ հարուստ մարդը մահանալուց առաջ կանչում է իր որդուն վերջին խորհուրդները տալու։ Դիմավորենք։ Concretman, sincerum, lav gome, kanchem tagus verchi khord nevetam, bales, bales, ani. Asa father. Bales, yes, arten heranumem. Դե պաս-պասի մի կտոր հաց կուտենք բաշով կտանեմ, ով ոտով չես գնալու։ Չէ այդ դամբուլենի, ես արդեն գապրիել հրեշտական պետին եմ տենում։ Հտի ոնց է տում մտե, ախանան չի տես է դրա։ Արա չէ այդ դուբլին, այդ գոնչո գելուղ, ես արդեն չեմ հելնելու մայթերի վրով։ Ես արդեն անկապ մեկին չերպելուց կայվ չեմ բրնելու, ինձ արդեն գոլդ համարները չեն հետաքրքրում։ Պաս մերնում ես? Այո, ես մերնում եմ։ Բա ինչ է եղել պա։ Դե ես գիտեի սկզբից էժան կաբաբ եմ կերե, դրա համար ավուրջույի տանում սնձմեն։ Բայց բժիշներ ասին խոլեստերինից օվերդոզ ես ելը։ Սպասիլը մամային ասել, մա։ Չի կարելի մամային ասել, առաջինը կնիկը բդի կուխնի շհելնի, երկրորդը մաման բդի չի մենը։ Բա որ մերնես ինչ ենք ասելու, պա։ Կասեք ծլկելա Դուբայ, ինքը սովորա։ Եղավ իմ մայրիկին ֆիթիլանող հայրիկ։ Այո։ Բալես, ես միատել են լերնու հունք անչ էլի։ Հետով ապա։ Ամպայման բտի ժարգոնով խոսամ գորնիշնյային, կանչիտո միատս գլյուկոզի սիստեմ են։ Թո միատս սիստեմ ան փոխի նորմալ խաշով սիստեմա բերիկ անխի, միատը լամաջոյով պերևի ասկան արդը լամաջոյով։ Կարվի ոտեց։ Ես լիքը կիսա թողած գործեր ունեմ, բալես։ Հրամային վաղամերիկ հայրիկ։ Ու դու դրանք պտի ավարդին հասցնես։ Օքեյ։ Ես լիքը բիզնեցներ ունեմ, այդ բիզնեցները հանգարշե գործնես, կզարգասնես մեկ, երկրորդը են միա թազա ռեստորան այ բացվե։ Այդ իրադեմը հլը հետ չեմ տվե, հետ կտաս։ Մեկը լեսուր վատերության բալես, երկրում լիքը բանա փոխվում, լիքը բաներա կատարվում, իս մենք միատ ռաստամոշկա չարած պորշե ունենք, հանգարդ ռաստամոշկա չանես, ոնց ասիրի մակսանենք հեր։ Ու ամենակարևորը, կրոջը լավ կնայես։ Պապաց ես քուր չունեմ։ Որ լավ նայես կունենաս։ Եղավ իմ ճակար հայրիկ։ Այո, որտև քո հենը միշտ դեմ այլ է պրացիված աչատեշնիներին, կյանքում չեմ խմը։ Արա։ Պա։ Արա ես լավ չեմ, արա։ Ինչ այլ է, պա։ Արա ես լավ չեմ։ Ինչ այլ է, պա։ Ինչ այլ է, պա։ Այ դզվա։ Հետ ոնց էիր խոսում, պապ։ Վատ եմ, բա ես արդեն էսօր էքուց եմ, բալես։ Դրա համար ես կեզ ասեմ, ոնց ես կազմակերպում ուրեմն իմ տարարողությունը, որ ինձ մի բան լնի։ Չէ ճող նախ ճողի մեջ եք անում, բայց ինձ չպարկասնեք զիզի բիզի բանի մեջ, ամենը հասարակ յաշիկի մեջ։ Ենց է վրավուսը օքե, հա։ Օքե, հա, ենց է դրա հետ եմ։
Ես այդ բրաբուս յաշիկի մեջ կպարգասնեք, այս դից երկար ես ապրելու։ Կազյալ։ Կպարգասնեք դրա մեջ, ուրեմն ժողովրդին ճոխի մեջ պածես դում կրիշկեն կգդնեք, կպածես դիտեմը, լամպուշկա չկախեք, նորմալ 49 մոմանոս միա դուստրա կկախեք, որ ամեն անսնողը գլխով խպի ու ցավա հորը համար։ Այդի շատ կարևոր է, էլի, ու ինձ որ բան լնի, կզանգես ծկո սերվիս, կասենց ածեց պագիբ, իրանք մի անգամիս կջոգեն, հենց իրանց ամենա մեծին, հենց ծկոին, կուղարկեն, ծկոն արդեն կգակը պլյոնքի ես, հայլի մայլիները, մեկի ամենակարումը, կապչունի հետի որ ժամին կլնի, մի հատ նորմալ գոլդ ժամի կկայնսնեք ժամը, էլ ենց մեկերով, էլ ենց կապչունի կեր ժամը ժամը։ Հեղը, 11 անց 11։ Դա մեկ ապրես, ապրես, գոլդ ժամի, ու մեկ էլ արդեն որ կատավալք էվակուատրը յաշիկը կհանի վրեն, ու ավտոն շարասյունը արդեն կետ, հա, դեմից ովը նկարը տանելու։ Ես էլով։ Նկար միած ստից նկար չվեկալ ես, նորմալ այպետ երկուսի վրա սլայդով նկարներ ես ենց փոխելով։ Որ տենան էլի հելետ ինչ կայվել ավ է։ Հեղավ բա։ Բա։ Բա, բա, հետը տինչ դնենք։ Ուրեմն նայի։ Ամենակարևորը, իմ ոտերի տակ ծալում դնում եք իմ ամենասիրած բանը։ Ինչը պա։ Ստրիպտիզ յորշակ Սյուշային։ Հետուս անպայման իրան դնում եք։ Ոնց ասես իմ թութան համոն հեր։ Այո, այո, բալես։ Եվ վերջում, ես ուզում եմ քեզ իմ 5 գաղտնիքներ ասեմ, հաջողության ասնելու ովի գալխիկ բնույթի մարդում, ինգ բանը, որ պտի իման ասդու, եվ այսպես թոք պինգ, 5-րդ հորիզոնականում վզի ծալքեր, ունեմ, պարդադիր, 4-րդ հորիզոնական, ճարպոտ ճակատ, կա, այո, 3-րդ հորիզոնական, փոր, կճարենք, Անպայման հետի, 2-րդ հորիզոնական, բոխախ նույն ինքը բլդուղ, և առաջի հորիզոնական անդրը։ Ինչ? Այ կներս բալս, զարանցում եմ, տենում ես, լավ չեմ, անդրեն անցած շապատ էր առաջի, էս շապատ հորդ բլդուղը սաղին կարմա բալս։ Ապրես պա։ Ցավացնում ես անասուն։ Եվ այսպես ենց այսօր էլ ես բանկանեմ, որ վաղը հասցնեք, չնայած այսօր ինչ օրը։ Ուրբաթը պա։ Արա, բա ես չեմ կարա վաղը մեռնեմ, վաղը տղեքով խաշենք Անտարկտիդա, արա, ոնց էի մոր։